Yes, kuzenine ya velasner ne, որ Google keyword planner-ն էլ շատ հզոր գործիք եւ եւ ուղղակի զարմանալի ձեւի առաջարկություններ կարող անել եւ ոչ միայն մեկ անգամ, այլ անընդհատ շարունակաբար ինքը ոնց որ ձեզ հետ է լինում դրանից հետո, երբ սկսում եք ենթադրենք թե գովազդները ձեր ձևավորել այդ բառերն օգտագործելով, ինքը այնպես չի որ մի հատ առաջարկեց ու վերջացրեց, հետո շարունակ ռեկոմենդացիաներ կտեսնեք իր կողմից, որ այս ենթադրենք հիմա տրենդ կա այդպիսի, որ ավելա տվյալ բարերի քանակը դիտվել է ավելացել է, սա էլ ավելացրեք, այսքան տոկոսով կավելանա ձեր գովազդների արդյունավետությունը։ Ուղղակի դե բնականաբար, այսինքն Google Keyword Planner-ը եւ ուղեք ինձ, եթե ես սխալվում եմ, վճարովի գովազդի գործիք է, AdWords-ի գործիք է, ոչ թե շատ ճիշտ է, ես դրա մասին էի ուզում ասել։ Այո։ Պիտի նաեւ գովազդի գովազդային հաշիվ ունենաք, որպեսզի ձեզ բացի, ձեզ համար բացի է Google Keyword Planner-ը ների հնարավորությունները։ Շատ ճիշտ է։ Իսկ հոսի անվճար հնարավորությունները շատ ավելի շատ են, ես չգիտեմ, բազմազան են։ Այնտեղ եւ վերնագիր գրելը, եւ ես որ ձեզ ասեցի, այնտեղ SEO tool-երի մեջ a search competition, որ դու կարող ես դնել քո մրցակցի կայք ու ինքը բոլոր բանալի բարերը կտա, ու դու բոլոր բարձր վոլյումներով պատրաստի բանալի բարերը կարող ես վերցնել եւ օգտագործել, որը չեմ ես տեսնում Google Keyword Planner-ի մեջ այդպիսի հնարավորությունները։ Շատ կարեւոր է մրցակիցը, եթե դու նույնիսկ չգիտես քո մրցակցին, հոսի մեջ կա եւ հնարավորություն, որ քո domain-ը դու դնում ես ու ինքը գտնում է կոմերցակիցներին, եւ դա նույնպես անվճար է։ Բնականաբար, եթե դու ուզում ես շատ մրցակից տեսնել, դա արդեն վճարովի tool է, բայց սկզբի համար անվճար tool-երով կարող ես առաջ գնալ, երբ որ դու գրում ես content-ը։